Պատասխան, ինչքանով որ տեղյակ եմ, այս պահը մինչև չկա, կարծում եմ նույնիսկ չեն էլ ուսումնասիրել, որովհետև եթե ուսումնասիրած լինեին, ընթերցած լինեին, հարցին կլիներ հստակ դիրքորոշում։ Այսինքն, եթե ՄԱԿ-ի գրասենյակի առջև մենք խոսում էինք Բաքվում ապօրինի պահվող Արցախի քաղաքական ղեկավարության և առհասարակ քաղբանտարկյալների վերաբերյալ, այս պահին ստեղ խնդիրը այլ է։ Այսօր կուզեի ուշադրությունը սևեռել, եթե չեմ սխալվում, կհուշեք, այսօր էր Կալասի հայտարարությունը, որ պետք է Մոլդովայի նույն սցենարով Հայաստանում խառնվեն, այսպես ասած, չակերտավոր ինքնիշխանությանը և փորձեն ինչ-որ մեխանիզմներով զսպել կոնկրետ Հայաստանում ընտրությունների իրենց կողմից ասված չակերտավոր կեղծումը։ Այսինքն, եթե ինքնիշխանությանը խառնվելը մենք կարող ենք որակել այն ձևաչափով, որ օքեյ, կարելի է ընտրություններին ինչ-որ դիրքորոշում հայտնել կամ մտածել, որ ինչ-որ ռուսական, ենթադրենք, ուժեր փորձում են ազդեցություն ունենալ, ապա ինչի չեն տեսնում այսօր Հայաստանում քաղբանտարկյալների, եթե չեմ սխալվում, լսումների ժամանակ ընթերցվեց Ազգային ժողովում Հայաստան խմբակցության և Պատիվ ունեմ խմբակցությունների կողմից շուրջ 70 անձանց ազատ արձակման հարց, խնդիրը ո՞րն է այստեղ։ Մենք, ինչպես ընկերներս նշեցին արդեն, պարզապես տեսնում ենք շենք, շենքն է, պարզապես տեսնում ենք դրոշ, տեսնում ենք Եվրոպական միության պատվիրակություն գրվածքը և հասկանում ենք, որ բացարձակ անգործություն է կամ ուղղակի գործունեություն է ծավալում այն կետերի, թեզերի շուրջ, տարածում է միայն այն հայտարարությունները, որոնք որ այսօր հաճո են իշխանություններին և անձամբ իրենց։ Պարզապես շահերից ելնելով ինչ-որ որոշակի գործունեություն է, որը որ միանշանակ ընդունելի չի կարող լինել մեր կողմից։ Իշխանությունները հիբրիդային պատերազմի վտանգներ են տեսնում, դուք չե՞ք տեսնում ընդհանրապես։ Հիբրիդային պատերազմի վտանգ չեմ տեսնում, այս պահին անկեղծ ասած, այն իմաստով, որ եկեք այդ հարցը ես չմեկնաբանեմ, էլի կոնկրետ։ Միջազգային փորձագետներ, իրավաբաններ, փաստաբաններ կներառեք այս գործընթացին, քանի որ միգուցե իրենց օգնությունն ավելի շատ։ Տեսեք, Ռոբերտ Ամստերդամը, ինչպես գիտեք, արդեն Սամվել Կարապետյանի պաշտպանն է, իբրև ներգրաված է Սամվել Կարապետյանի պաշտպանական թիմում և նաև իրավաբանները, փաստաբանները նույնպես ամեն մեկ այս նկարների մեջ պատկերված մարդկանցից իրենց փաստաբաններով, փաստաբանական խմբերով արդեն իսկ գործունեություն են ծավալում։ Իսկ մենք հասկանում ենք, որ տարբեր իրավապաշտպան կառույցներ, միջազգային փաստաբաններ, որակավորում ստացած արտերկրում այս հարցի շուրջ խոսում են, բայց կոնկրետ նորից են կրկնում, մեր այսօր ստեղ գտնվելու իմաստը ոչ միայն հարցի բարձրաձայնումն է, այլ նաև ուշադրությունը սևեռել Եվրամիության և Եվրոպական խորհրդի այս հարցերի շուրջ։